Մուլքագրման անցկացման համար կազմվում են հանձնաժողովներ։ Հանձնաժողովը ունենում է հանձնաժողովի նախագահ եւ հանձնաժողովի անդամներ։ Անդամները կարող են լինել տվյալ կազմակերպության տարբեր աշխատակիցներ, օրինակ ադմինիստրացիայի աշխատողներ, տեղագետներ, տեղագործներ եւ այլ աշխատակիցներ։ Մեծ բազաների կամ մեծ դեղատների դեպքում կարելի է կազմել փոքր ենթահանձնաժողովներ, որոնք կարող են աշխատել հանձնաժողովի նախագահի գլխավորությամբ։ Հանձնաժողովի նախագահը պատասխանատու է գույքագրման անցկացման ամբողջ ընթացքի ճշտության համար։ Գույքագրում սկսելուց առաջ անհրաժեշտ է չափել կշռաչափային գործիքների ճշգրտությունը և խստիվ արգելել կողմնակի անձանց մուտքը։